Բարև իմ հայ ազգ եւ Հայաստանում բնակվող եղբայրական ազգեր, ուզում եմ մի փոքր զրուցել մի ցավոտ թեմայի շուրջ, թե ոնց եղավ, որ մեր երկիրը սենց կործանվում է, էլի կարելի ասել, այդ բարիկներից ու նարկամաններից, ես ինչա կատարվում ես մեր երկրում։ Էսի բուլվարա, սենց Երևանիներ, ուստեղ կատարվում է սարսափելի բաներ։ Փորձեք հաշվել կաթուցիչների քանակը ժողովուրդ։ Այս հատվածում դեռ այդքան շատ չի, բայց ճանապարից այն կողմ ժորդ սարսափելի է ուղղակի։ Մեր սնապիկի հետ եմ զբոսնում, ովքեր են սրա կազմակերպիչները, հովանավորները, թույլ տվողները, աչք փակողները, պարզապես ես կքայլեմ, ֆիքսեմ կաթուցիչները, թե որքան շատ են այս տարածքում, սարսափելի է։ Այս մասը ավելի բանուկ է, ստեղ տենց չի վխտում էլի։ Արիսնար, բայց հերիք է, ճանապարհ անցնենք այն կողմ, դուք կտեսնեք, թե այնտեղ ինչ է կատարվում։ Ես կարող է անգամ չհասցնեմ նկարել ողջ Չակերտավոր ասած հմայքը, թե այստեղ ինչ է կատարվում ժողովուրդ։ Ուղղակի ազգս վարի է գնում։ Ես ինչ վիրուս գցեցին ես ազգի մեջ, ես բարիկները, դուրներ գալիս է, հա, որ ազգը կործանվում է, հետի ձեր դուր է գալիս, մի խոսքով ներքևներն էլ, ես մասերը, սենց, այդենց շարունակվում է, դուրեկանա չէ երևի, այդ կործանիչներ, դուք հայ չեք, այս մասերում տելեգրամյան ալիքների ինչ-որ էլի հասցեներ է եղել, փակել են, այս
ինձ։ Բայց էլի կա էլի ինձ։ Լուսան։ Ժողովուրդ, շատ մասերում էլ բաց եմ թողնում, այնպես չի, որ ամբողջը հասցնում եմ նկարել կաթուցիչների քանակը, այս 100 մետրից որ հավաքվի մի տոպրակ կլինի, պարզավոր էս մայթերը, մաքրողները նույնպես մաքրել են ինչ-որ քանակություն։ Ես գնամ, թե ոնց գնամ, երեխեք են կանգնած, ավա, չցանկանեմ, դուրները չգա, որ եթե հատվածը նկարեմ, բայց այնպես չէ էլի, որստեղ նույն տեսարանը չի, այն մասերում էլ կա, մի խոսքով էլի, սենց, ամբողջությամբ, ամբողջությամբ, ժողովուրդ, այն հատվածում, նարկամաների որջ այս մասում, այս բուլվարի այս մասում, չի կարա, չէ, առանց հովանավորների, վերևներից, էլի, սենց տարածվի, այս տիպի տենց տարածվի, չի կարա պարզապես, մեկ երկուս հասկացանք, բայց ոչ այս քանակությամբ, այս մասշտաբի, դուք մարդ չեք, արա, դուք մարդ չեք, այդ պիղծ արարածներ, փորձանք, ժողովուրդ ջան, ստեսություն։